սխալվում, հայրենասիրության անվան տակ էր։ Խնդրեմ, պարոն Գաբրիելյան։ Շնորհակալություն, հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ։ Հեսա թիմակիցներս ասելու են, էս ինչու է սենց ակտիվացել, շուտ-շուտ է ելույթ ունենում, բացատրեմ ինչի եմ ակտիվացել։ Ես իրականում կարծում եմ, որ իմ հիմնական առաքելությունը այստեղ ոչ թե այս ամբիոնի մոտ է, այլ իմ սենյակում կամ այս շենքից դուրս, հիմնականում օրենսդրական աշխատանքի մեջ, որովհետև առանց դրան էլ, էլի, այս մեր խոսույթի մեջ քաղաքական, սա իհարկե կարևոր ամբիոն է այդ տեսանկյունից, երբ որ մենք հարցեր ենք հնչեցնում, իրար պատասխաններ ենք տալի, փորձում ենք հիմնավորել կամ ասել, չէ, դու սխալ ես, ես եմ ճիշտ, բայց քանի որ շատ են այդ բան անողը, ես համարում եմ, ինձ համար այդտեղ ավելի կարևոր գործ կա, եւ հիմա էներգիա կա կուտակված, այդ էներգիան ուզում եմ այս ամբիոնից սպառեմ, այս ամբիոնը ինձ համար բացառապես ապագայում լինելու է հիմնականում իմ աշխատանքի արդյունավետության արձանագրումը։ Ես, պարոն Վարդևանյան, իսկապես ֆանտաստիկա ու ես շատ կուզեմ, որ մենք ընկերների հետ քննարկենք եւ ձեզ ընտրենք, բայց մի բան պետք է ասեմ, ես ինքը մի քիչ հումորային է, մի քիչ սուր է, կարող է վիրավորվեք, եթե վիրավորվեք, միտում չունեմ, աչքով արեք, ներողություն կխնդրեմ, որովհետեւ երբ որ դուք ելույթ եք ունենում, իմ մոտ ունես տպավորություն է, որ հեսա պետք է այդ պահին լույսերը անջատվի, այն պրոժեկտորը միանա, սպիտակ ծրարով եւ ոսկե արձանիկով մեկը դուրս գա եւ ասի «Oscar goes to Արամ Վարդևանյան» եւ հանձնի այն ձեզ։ Բայց այս լրիվ ունիկալ է ուղղակի ձեր ունակությունը, այդ թվում նաև ուղիղ հարցերին չպատասխանելու, էլ ասենք ուղիղ հարց եմ տալի, ասում եմ, իհարկե հիմնավորմանս հետ կարող է համաձայն չեք, որ այդպես չի եղել, որ բովանդակային չեն եղել, բայց կարաք ասեք, այդպես չի եղել, բայց խոստանում եմ, այո, սրանից հետո կլինի բովանդակային, այդ հարց պատասխանը տենց է չլսեցի։ Պարոն Ասլանյան, մի նկատառում ունեմ, էլի, ընկերս Արայիկ Հարությունյանը ասեց, որտեղ ես համարում եմ դա ֆունդամենտալ պրոբլեմա, էլի։ Երբ որ դուք ասում եք, որ մեր նպատակը ձեզ իշխանությունից հեռացնելն է, այդտեղ ձեր թեման, այսպես ասած, փակվում է։ Всё, չստացվավ, ձեր պրոյեկտը չի աշխատում, դա նպատակ չի, դա միջոց է, էլի, կարող եք կներեք, էլի, որ տենց, չգիտեմ, ինչ որ բացատրելու առումով, բայց համարում եմ որոշակի քաղաքական փորձ ունեմ այդ տեսանկյունից։ Դա միջոց է, որպեսզի դուք, այո, մեզ հեռացնեք, մեզ հեռացնում եք իշխանությունից եւ գալիս եք իրագործում եք ձեր գաղափարները եւ ծրագրերը։ Դա չի կարա լինի նպատակ, հենց որ դա դառնում է նպատակ, վերջ, այդ պրոցեսը էլ երբևիցե չի իրագործվելու։ Եվ երրորդը, ինչին որ ուզում եմ անդրադառնամ, ես երկրորդ անգամ եմ անդրադառնում եւ պարոն Քոչարյան, շատ լավ է, որ ստեղ եք, եւ այլևս չեմ անդրադառնալու այդ թեմային։ Նախ եւ առաջ ուզում եմ ասեմ, որ չգիտեմ, երևի պետք է ասեմ, խնդրում եմ, էլի, մարտի 1-ից մի խոսացեք։ Պետք չի դրանից խոսալ, որովհետեւ երբ որ խոսում ենք եւ դուք ասում եք, բայց երկու կողմ կա էլի այդ հարցում, երկու կողմ կա, երկու կարծիք կա, երկու տեսանկյուն կա, ոչ, չկա, պարոն Քոչարյան, չկա, մի տեսանկյուն կա բացարձակապես, որովհետև այդ կոնտեքստում, երբ որ դուք սկսում եք հիմնավորել եւ բացում եք Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությունը, որ զինվեք, ինքնապաշտպանվեք, դա ձեր համար փաստարկ է։ Գործընկերս Հռիփսինե Գրիգորյանը դուրս է գալի, ասում է, եղբայր, էս դրվագ է, կան իրադարձությունների հստակ քրոնոլոգիա։ Եվ իհարկե մենք, օրինակ, ես այն անգամ ասեցի 6 անց 15-ից կարանք սկսենք անձնական օրինակներով մարտի 1-ի վերաբերյալ, մյուս կարանք շատ ավելի գնանք դեպի սկիզբ, էլի դուք ասում եք բանակն էին ճոճում, բան, բայց մինչև այդ ինչ կար, փետրվարի 19-ը կար կեղծված ընտրություններ, կար հարյուրավոր մարդիկ, որոնք որ բռնության էին ենթարկվել, ու տենց կգնանք, կհասնենք ինչ որ, էլի եմ ասում, էլի, չեմ ուզում էլի այս թեմայից խոսամ ստեղ ձեզ հետ, չեմ ուզում։ Ես չգիտեմ, որովհետև որ սկսեցի խոսալ, անկեղծ եմ ասում, սենց սկզբից մինչև վերջ իսկապես անձնական օրինակով պատմելու եմ, որովհետև դուք ասեցիք էմպաթիա, եւ ես էլի հավատում եմ, որ գուցե դուք այդ էմպաթիան զգացել եք կամ զգում եք հիմա, բայց ես այս ձեզ անձնական օրինակի վրա մի հատ բան եմ ասելու, կարող է դուր չգա, բայց պետք է ասեմ, էլի։ Առավել եւս երբ որ նաև արհեստական բանականության գործիքն եք օգտագործել, այդ թեմային եք անդրադառնամ, էլի։ Ես ժամանակին մարտի 1-ից հետո ձեր հոր հանդեպ զգացել եմ մեծ ատելություն եւ ագրեսիա, մեծ ատելություն։ Այնպես որ եթե տետ-ա-տետ ես ու ինքը հանդիպեինք, ոչ իմ լոժաներ փրկելու, ոչ պադիոն պերևարոտներ փրկելու, իմ ատելություն ու ագրեսիան հաղթելու էր, դա միանշանակ եւ աներկբա։ Ժամանակի ընթացքում իհարկե, երբ որ սկսել եմ զբաղվել քաղաքացիական ակտիվությամբ, քաղաքականությամբ, ես հասկացել եմ, որ առավել եւս քաղաքական գործընթացներում, երբ որ դու ներգրաված ես լինում, ատելությունը եւ ագրեսիան ոչ մի օգուտ քեզ չի տալի քո նպատակին հասնելու համար, առավել եւս էլ չեմ ասում, որ անձնապես է քեզ վնասում։ Անձնապես քեզ իսկապես վնասում է եւ կամաց-կամաց իմ մոտ դա տենց նստել է, չգիտեմ, կարամ ասեմ, դե տենց քնացրել եմ իմ մեջ, էլի, կոպիտ ասած։ Եվ երբ որ դուք դուրս եք գալի, ես հասկանում եմ ձեր վիճակը իրականում շատ բարդ է, էլի, փաստացի փաստաբանություն եք անում այնտեղ, որտեղ որ պետք է չանեք իրականում այդ փաստաբանությունը, հասկանում եմ, անհարմար վիճակ է, խոսքը գնում է ձեր հոր մասին, բայց էդ էլ ասեմ, օրինակ, երբ որ հանկարծ իմ տղեն ինձ մեղադրեին ինչ-որ սխալ կամ վատ բաների մեջ եւ իմ տղեն ցանկություն հայտներ, որ ես պետքա գնամ քեզ կպաշտպանեմ, խստորեն արգելելու էի իրան։ Ասեմ ինչու համար, որտեւ ես ինձ տղամարդ եմ համարում եւ երբ որ ես այդ տեսանկյունից բան չկա էլի ժողովուրդ, որ այդ շեշտեցի, որ ինձ տղամարդ եմ, եթե ես սխալ եմ անում, ես պետք է պատասխան տամ իմ սխալի համար։ Օրինակ, այս իրավիճակում կգա այս ազգային ժողով, կնստեի ու բոլոր հարցերին հատիկ առ հատիկ կպատասխանեի։ Բայց ինչավից է, էլի եմ, չգիտեմ, երևի ասեմ, խնդրում եմ, էլի, եկեք բան մի արեք, էլի, այդ մարտի 1-ի թեմային դուք մի անդրադարձեք, էլի, այնքան բանի մասին կարաք խոսաք եւ հա, այո, ամենակարևորը եւ երրորդը։ Նախ եւ առաջ, պարոն Հարամանյան, դուք այսպես ասած այս իրադարձությունը փչացրեցիք, ես ձեզ էլ եմ հորդորում, պարոն Քոչարյանն էլ եմ հորդորում։ Այդ բառապաշարը ստե մի օգտագործեք։ Իմ, օրինակ, իմ ու ձեր ծանոթները, դուք երեկ այդ բառը որ ստեղ օգտագործել եք, ասենք զարմացել են, այդ երբանից ենք մենք տես պապանյացիայում ապրում, առավել եւս ստեղ։ Եթե տենց հարց կա, մանդատները վայր դնենք, դուս գանք դուսը, էս այդ շենքը չի։ Հա, ժպտում եք, հասկանում եք, կարաք մտածեք, որ մանիպուլյացիա եմ անում, մանիպուլյացիա չեմ անում, պարզ բան եմ ասում։ Ես էլ կարամ դա հնչեցնեմ, բայց ինձ թույլ չեմ տա երբևիցե։ Եվ ինչ վերաբերվում է ամենակարևորին, պարոն Քոչարյան, էս չգիտեմ, էլի ասեմ, չգիտեմ, կարող ասեմ խորհուրդ տամ, տենց մտածեք, անի ինչ խորհուրդ, էլի, իրա խորհուրդը ինչ լսեմ։ Կարաք տենց մտածեք, երբ որ երեկ արհեստական բանականության գործիքին հարցնում եք, լավ, Վահագն Ալեքսանյանի հետ ո՞նց շփվեմ, ես տենց հասկացա, չէ, որքան հասկացա, մոտավորապես, էլի, լավ, ոնց բացատրեմ X մարդուն ինչ որ մի բան, որը որ ըստ ձեզ դուք ճիշտ եք, ինքը չի հասկանում, ես դե հասկանում եմ, որ իրականում ես այն անցած ելույթում, որ ասում էի, որ ես հավատում եմ այս մարդու ազնվությանը, հասկանում եմ, որ դուք չեք հասկանում իսկականից այս պրոբլեմը, որ պրոբլեմը որտեղ է, հասկանում եմ, որ դուք նաև մարդկանցի հետ որոշակի առումով շփման փորձի պակաս ունեք, որտեղ այն տվյալ դեպքում, որը որ նկարագրվում է, մասնավորապես այդ թվում նաև ձեր օգնականի մասով, այնպես գեղեցիկ բան ենք անում, ասում եք, դա լրագրողական բան չի էլի եղել, տենց, էս էլի տենց սիրուն էլի պապանյացիա մի հատ բացատրվում է էլի, որտեղ ուրիշ հարց ա եղել, տենց եկե ստացել է էլի, մոտավորապես տենց մի բան ա ստացվում։ Ես ձեր տեղը լինեի, կգայի ասեի ներողություն, նու, պարոն Ալեքսանյանն ասում է աշխատանքից կազատեի, կասեի ներողություն, նկատողություն եմ տվել, այլևս նման բան երբևիցե չի կրկնվի։ Պատճառը կապ չունի, բռնությունը ցանկացած պարագայում դատապարտելի է։ Եվ վերջինը, պարոն Քոչարյան, ուրեմն ես չեմ ասում, ես երկրորդ անգամ եմ ձեզ անդրադառնում եւ վերջին էլ չեմ անելու։ Դա հնարավորինս աշխատել եմ, ձեզանից էլ է բան կախված էլի ինձ համար իմ մասով։ Ես չեմ ալարել եւ այդ աշխատանքը կատարել եմ։ Մինչ դա ասելը ես ուզում եմ ձեզ մի հատ հարց տամ, ելույթ եք ունենալու, նպատակահարմար գտնեք կպատասխանեք։ Ձեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները առաջինը ըստ քաղաքական օրակարգի ընտրել են նրա համար, ոնց որ ասում է, որ մեզ հեռացնեք եւ գաք իշխանության, նու, երկիրը դզեք ձեր ձևով։ Բայց երբ որ այդ նպատակը ձեր մոտ չի իրագործվել, այդ նպատակը ձեր մոտ չի իրագործվել եւ դուք հայտնվում եք այստեղ, կա հստակ պատճառ։ Դուք այստեղ հայտնվել եք նրա համար, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ձայնը լինեք եւ բարձրացնեք իրանց խնդիրները։ Ես ձեզ խնդրում եմ, վերջին 5 տարվա ընթացքում, 2021 թվականից սկսած, գնացեք եւ ձեր ելույթները, այդ թվում հարց ու պատասխանը ուսումնասիրեք։ Ես ձեզ վստահեցնում եմ, 70, նու, իրականում 80, բայց ես 70 կասեմ, 70%-ը լինելու է հետևյալ բովանդակությամբ. մեր ընտանիքը, պապաս, ես, մեր ընտանիքը, պապաս, ես, մեր ընտանիքը, պապաս, ես։ Ես սա որպես փաստ եմ ձեզ ասում, ես նստել եմ հատիկ առ հատիկ, սա լսել եմ իրականում, այդ տնային աշխատանքը կատարել եմ եւ այդ կոնտեքստում ես ձեզ հորդորում եմ ազգային ժողովի պատգամավորի մանդատը, իհարկե ձեր վերաբերյալ է, էլի դուք անհամաձայնեք, բայց մի հատ, երկու հատ ասեցիք, օքեյ է, հարց չկա։ Կան այլ խնդիրներ, բազմաթիվ, որոնք որ դուք կարող եք այստեղ բարձրաձայնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նիստն ավարտված է, կհանդիպենք։